Սիրելի հայրենակիցներ, կխնդրեմ ստուգենք մի հատ, տեսնենք ձայնը կա թե ոչ, մինչև որ կհավաքվեն բոլորը, կամ որ հաստատ իմանանք ձայն կա, արդեն կսկսենք խոսել, կսկսենք շփվել։ Այս պահին ես ուզում եմ ինձ մի պահ տեղեկացնեն ձայնը նորմալ է թե ոչ, եւ ես կսկսեմ խոսել։ Լինում է, չէ՞, որ ասում են բարձր խոսացեք, չի լսվում, բան տենց։ Դրա համար սկզբից մի հատ ճշտում ենք, էլի։ Նորմալ է։ Մարդիկ ասում են նորմալ է։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, հուսով եմ լավ եք։ Ուրեմն ուզում եմ պատմեմ վերջին օրերի իրադարձությունների մասին։ Քիչ առաջ պետք է ասեմ, որ նորաստեղծ ՄԱՍ կուսակցության վարչության որոշումն է հրապարակվել։ Գիտեք, այս կուսակցությունը հիմնադրվել է ազգային ժողովի պատգամավորներ Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի կողմից, եւ կուսակցության վարչությունը որոշում է կայացրել եւ հանձնարարել իր անդամ պատգամավորներին, այսինքն երկու պատգամավոր իրենք ունեն հիմա, որպեսզի նրանք սկսեն սահմանադրությամբ նախատեսված Հայաստանի պարլամենտական պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի գործող վարչապետի անվստահության գործընթաց։ Եթե դուք հիշեք 18 թվականի հեղափոխությունը, այն ժամանակ չկար գործող վարչապետ, կար հրաժարական տված վարչապետ։ Հիմա գործող վարչապետի անվստահության գործընթաց է մեկնարկում խորհրդարանում։ Գիտեք, սահմանադրության համաձայն պատգամավորը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, եւ այս իմաստով Հովիկ Աղազարյանը, ում հետ պատգամավոր աշխատել ենք, նաև Ելք դաշինքի ժամանակ միասին ճանապարհ ենք անցել, եւ նաև պարոն Հակոբ Ասլանյանը ինձ առաջարկել են տալ համաձայնություն, որպեսզի նրանք կարողանան սկսել անվստահության գործընթաց։ Ըստ սահմանադրության պրոցեսը հետևյալ կերպ է գործում. պետք է լինի վարչապետի թեկնածու, որ գործող վարչապետին կարողանան անվստահություն հայտնել։ Եվ քննարկումների արդյունքում մենք մեր համաձայնությունը տվել ենք, բնականաբար նաև մենք ենք քննարկել հարցը, եւ սա շատ լուրջ գործընթաց է։ Ես նաև սահմանադրության հիմնական թեզերին կանդրադառնամ, եւ վերջին հաշվով մենք այս պահին դեռևս մեկ տարի առաջվանից, մեկ տարի է Հայաստանում քննարկվում է, չէ՞ որ իմպիչմենտ պետք է արվի, իմպիչմենտ, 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 հիշում եք, փողոցներում հազարավոր մարդիկ կային, ես ասում եի գնացեք պարլամենտ եւ կան ընդդիմադիր խմբակցություններով իմպիչմենտը նախաձեռնեք, բայց խնդիր կար, որովհետեւ ընդդիմադիր երկու խմբակցությունները միասին չեն բավարարում իրենց ձայներով, որպեսզի իմպիչմենտի գործընթացը սկսեն, որովհետեւ յուրաքանչյուր խմբակցությունից մեկական պատգամավոր չի միանա այդ գործընթացին, բոլորս գիտենք ում մասին է խոսքը գնում։ Սակայն իրավիճակը փոխվել հիմա, որովհետեւ քաղաքացիական պայմանագրից կան այլևս դուրս եկած երկու պատգամավորներ, ովքեր հայտարարեցին, որ խորհրդարանական ընդդիմության իմպիչմենտի գործընթացին իրենք չեն միանա, բայց հետո հայտարարեցին, որ իրենք կնախաձեռնեն այլ իմպիչմենտի գործընթաց։ Խորհրդարանական խմբակցությունները միմյանց հետ բավականին վեճեր ունեն եւ ունեցան այս հարցով, եւ ես կարող եմ օրինակ ասել, որ կարող եք նայել Հայկ Մամիջանյանի Facebook-յան էջում, Տիկին Թագուհի Թովմասյանի Facebook-յան էջում, որտեղ նրանք պնդում են, որ ահա մեր 6 ստորագրությունները, մենք պատրաստ ենք տալ այս ստորագրությունները առանց նախապայմանների, եթե կառաջադրվի կամ կսկսվի վարչապետին անվստահության գործընթաց վարչապետի թեկնածուով։ Հայաստան խմբակցությունը հայտարարում է, որ 6 ստորագրությունները քիչ են, այդ հայտարարությունները կտեղադրենք բնականաբար, պետք է 8 ստորագրություններ, հետեւաբար եթե չկա 8 ստորագրություններ, ինչին միանանք, եւ չկա նաեւ վարչապետի թեկնածու։ Եվ այս քննարկումները շարունակվում են։ Եվ այս ընթացքում Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը սկսում են իրենց նախաձեռնությունը, արդեն ոչ թե ուղղակի անհասցե, այլ կոնկրետ վարչապետի թեկնածուով։ Եվ սա նշանակում է, որ ըստ էության կարող ենք ասել, որ որևէ խոչընդոտ ես չեմ տեսնում, քանի որ հայտարարությունները կարդացել եմ, թե պատիվ ունեմ, թե Հայաստան դաշինքների, որ որևէ խոչընդոտ չկա, որ նրանք նույնպես իրենց ստորագրությունները տեղադրեն ազգային ժողովի նախագահին ուղղվող դիմումի տակ, որին կից պետք է լինի Ազգային ժողովի որոշման նախագիծ Հայաստանի Հանրապետության վարչապետին անվստահություն հայտնելու վերաբերյալ։ Հիմա ես բնականաբար պետք է այսքանը պատմեի մեր ժողովրդին, որ մարդիկ իմանան պրոցեսը ինչի մասին է։ Ես նաև նկարագրեմ, թե ինչ է ենթադրում պրոցեսը։ Հենց այն պահին, որ փաստաթուղթը պատրաստ կլինի, այսինքն ամբողջությամբ ստորագրությունները կլինեն, 36 ստորագրություն, հենց այդ պահից սկսած, երբ որ մուտք կանենք փաստաթուղթը խորհրդարանի քարտուղարություն, այդ պահից սկսած Ազգային ժողովի նախագահը պարտավոր է հրավիրել Ազգային ժողովի հատուկ նիստ։ Սահմանադրությունը և Ազգային ժողովի սահմանադրական օրենք կանոնակարգը հստակ կարգավորում են։ Սա շատ կարևոր գործընթաց է, կրկնում եմ։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ այն սկսվում է հետևյալ կերպ։ Մինչև 20 րոպե տևողությամբ ելույթով կարող է հանդես գալ հիմնական զեկուցողը, ներկայացնելով վարչապետին անվստահություն հայտնելու մասին նախագիծը և նոր վարչապետի թեկնածուին, որից հետո մինչև 1 ժամ տևողությամբ ելույթով հանդես է գալիս գործող վարչապետը։ Այսինքն վարչապետը 1 ժամ ելույթ է ունենում և ասում է. «Ինձ մի հայտնեք անվստահություն», օրինակ, որից հետո մինչև 1 ժամ տևողությամբ ելույթով հանդես է գալիս նոր վարչապետի թեկնածուն, այսինքն տվյալ պարագայում արդեն առաջադրված թեկնածուն ես, և ելույթից հետո սկսվում է հարց ու պատասխան, քննարկումներ խորհրդարանում, և խորհրդարանը քվեարկությամբ, անվանական քվեարկությամբ, որը երբևէ չի եղել մեր գործող Ազգային ժողովում, որտեղ սա պառլամենտական համակարգին հարիր պրոցես է, սիրելի հայրենակիցներ։ Սա մի պրոցես է, որը պառլամենտի ներսում է տեղի ունենում, և այս պրոցեսի համար բնականաբար Հայաստանի Հանրապետության ժողովրդի աջակցությունը պետք է, և կարծում եմ կա և կլինի, որտեղ հարցը հասունացած է, և այս պրոցեսին բոլորը ուղիղ եթերում հետևում են։ Այսինքն սա այդպիսի գործընթաց է։ Բնականաբար շատ կարևոր է, որ մենք հիմա դեպքերից չանցնենք առաջ և սկսենք զբաղվել մյուս ստորագրությունների հավաքագրմամբ։ Ես ուզում եմ հիմա զանգահարել, ուրեմն պարոն Սեյրան Օհանյանին, որ Հայաստան խմբակցության ղեկավարն է, և պարոն Օհանյանը ղեկավարն է, ամենամեծ խմբակցությունն է, հետևաբար մեծից փոքր պետք է զանգահարել, կարծում եմ, և հետո նաև կզանգահարեմ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարին և խնդրել հանդիպում, խնդրել հանդիպում ֆրակցիաների հետ։ Հիմա տեսնենք, մի հատ խոսենք պարոն Օհանյանի հետ։ Ալո, պարոն Օհանյան, ալո, կապի հետ ոնց որ խնդիր կա, անջատվեց։ Ալո, ողջույն, պարոն Օհանյան։ Ո՞նց եք։ Լավ, լավ, դուք ո՞նց եք։ Չէ, չէ, ես եմ ձեզ զանգում, չէ, չէ, ես եմ, դուք չեք զանգել։ Հարմար է, հիմա մի հարցով արագ ասեմ, էլի։ Ուրեմն, ենթադրում եմ տեղեկացված եք, որ երկու պատգամավորներ, պարոն Ասլանյանը և պարոն Աղազարյանը, սկսել են վարչապետի անվստահության գործընթաց։ Ես բնականաբար հետևել եմ նաև ձեր հայտարարություններին Հայաստան խմբակցության։ Եվ խնդրում եմ, որ խմբակցության հետ հանդիպում կազմակերպեք, մինչև ստորագրությունները խնդրելը, նկատի ունեմ հարցեր կունենան պատգամավորները, ինձ հետ, որովհետև ինձ են առաջադրել պատգամավորի վարչապետի թեկնածու։ Պարոն Օհանյան, ալո, ալո։ Հա։ Շատ լավ, ես սպասում եմ, էլի, որ ժամին էլ ասեք, ես կգամ, ուր էլ որ ասեք, ես կգամ հանդիպման։ Հա։ Լավ, լավ, շատ լավ, շատ լավ։ Հա, քննարկեք, շատ լավ։ Սիրելի հայրենակիցներ, պարոն Օհանյանը ասաց, որ ինչ որ խառը տեղ էր գտնվում։ Հիմա զանգենք պարոն Հայկ Մամիջանյանին, ես պարոն Մամիջանյանի հեռախոսի համարն էլ պետք է որ ունենամ։ Եվ զբաղված է պարոն Մամիջանյանը, ամեն դեպքում ես հույս ունեմ, որ ետ կզանգահարի կամ երբ որ կտեղեկանա, պարոն Մամիջանյան, ողջույն, զանգահարում էի ձեզ, որ խնդրեմ հանդիպում կազմակերպեք խմբակցության հետ, որպես վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացում վարչապետի թեկնածուի, որ զրուցենք, չգիտեմ, հարցեր կարող ունենան մարդիկ։ Խնդրում եմ ինձ ետ զանգեք, պարոն Մամիջանյան, կապի մեջ կլինենք։ Լավ։ Շատ լավ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն, այսինքն մեզանից հիմա մնում է, մենք մի հատ հասկանանք, մի հատ ամփոփենք, մեզանից մնում է հանդիպել խորհրդարանական երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ, ովքեր հայտարարություններ ունեն արված, որ առանց նախապայմանների պատրաստ են միանալ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին, իրենց ստորագրությունները դնել։ Ես ուզում եմ ասել նորից կարգը, ուրեմն Հայաստան խմբակցություն, Պատիվ ունեմ խմբակցություն, 28 գումարած 6, գումարած 2, մեզ անհրաժեշտ է 36 ստորագրություն, որպեսզի գործընթացը, այս պատմական գործընթացը մեկնարկի Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովում։ Բնականաբար լուրջ չի, սիրելի հայրենակիցներ, հիմա խոսել ինչ-որ այլ բաների մասին, երբ որ կլինի նախաձեռնություն, այսինքն փաստաթուղթը պատրաստ կլինի, մենք կաշխատենք արդեն նախագծի վրա, չնայած հիմա արդեն աշխատում ենք, եւ ձեզ կասենք, թե որ օրը այն մուտք կարվի։ Եվ դրանից հետո նաև թե որ օրը կլինի ազգային ժողովի այդ կարևոր նիստը։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, ուղղակի շատ անհրաժեշտ է, որ մենք այս գործընթացը շատ հանգիստ տանենք, ստորագրությունները բոլորը տեղադրվեն համապատասխան փաստաթղթի տակ եւ շարժվենք առաջ։ Ես կարծում եմ այս պահին այսքանը, բազմաթիվ լրագրողներ են ինձ զանգահարում, հիմա հեռախոսս ուղղակի արդեն նստում է, բազմաթիվ լրագրողներ։ Ես ուզում եմ ասել, որ այս պահին ասելիքս այսքանն է, սրանից ավել բան չեմ կարող ասել։ Երբ որ կլինի հանդիպման ժամը, վայրը Հայաստան խմբակցության հետ եւ Պատիվ ունեմ խմբակցության հետ, եթե այսօր կֆիքսվի, այսօր կտեղեկացնենք ձեզ, որ հանդիպումը կայանում է, վաղը կլինի վաղը, մյուս օրը մյուս օրը, գիշերը գիշերը, ցանկացած պահի ես պատրաստ եմ հանդիպել խորհրդարանական երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ, որովհետև վերջին հաշվով մարդկանց մենք ասում ենք ստորագրությունները անհրաժեշտ են ձեր գործընթացի համար, իրենք հայտարարեն, որ առանց նախապայմանների, այո, կմիանանք բան, բայց ամեն դեպքում կարծում եմ սա նաև կարևոր է պատգամավորական ինստիտուտի, խմբակցությունների ինստիտուտների նկատմամբ անհրաժեշտ պատշաճ հարգանքի ցուցաբերման առումով, որ հանդիպենք, մեր մոտեցումները փոխադարձ ներկայացնենք, թեպետ կարծում եմ հայտնի է, բոլորս էլ հրապարակային գործիչներ ենք, եւ գործընթացը իր հունով գնա առաջ։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ, այս պահին այսքանը, եթե ավելի հրատապ ինչ-որ բան կլինի ձեզ տեղեկացնելու, ես կտեղեկացնեմ ձեզ պատշաճ կարգով, կամ իմ YouTube-ի ալիքում, կամ այստեղ Facebook-ով, կամ Telegram-յան ալիքում, կլինենք բնականաբար կապի մեջ։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։